Crocus City Holum tegh unetsats abekchutyan gortsov zerphakalvatsneri suspunktere hastatum en ukrainakan hetke Rianovsti phokhantsmamb ais massin asel e Rusastani amtanktsyan dashtayin tsarayutyan ghekavar Alexander Bortnikov-e. Հապ խորհրդարանական վեհաժողովի խորհուրդը խստորեն դատապարտել է Crocus City Hall-ում տեղի ունեցած դաժան և ցինիկ ահաբեկչությունը, այս մասին գրում է 10-ը։ Մենք կազմակերպության խորհրդարանական վեհաժողովում ՀԱՊ կանդամ երկրների խորհրդարանական պատվիրակությունների ղեկավարներս խստորեն դատապարտում ենք դաժան և ցինիկ ահաբեկչության ակտը, ասված է խորհրդի հայտարարության մեջ։ Զելենսկին Դանիլովին ազատել է Ուկրաինայի ազգային անվտանգության պաշտպանության խորհրդի քարտուղարի պաշտոնից, հայտնում է RBK Ուկրաինան։ Եմը դիվանագիտության ղեկավար Բորելը հայտարարել է, որ Եմեն Ուկրաինային աջակցում է ոչ թե ուկրաինացի ժողովրդի հանդեպ սիրուս զրտված, այլ այն պատճառով, որ դա բխում է իր շահերից։ 3+3 խորհրդարանական հարթակի հաջորդ հանդիպումը կարող է կրկին տեղի ունենալ արդեն այս տարի, հայտարարել է Ռուսաստանում Իրանի դեսպան Քազեմ Ջալալին։ Դիվանագետը հույս է հայտնել, որ դրա մասնակիցը կդառնա Վրաստանը։ Նա նաև այս ձևաչափն ամենաօգտակարն է համարել հարավային Կովկասում խնդիրների լուծման համար։ Ինգուշետիայում ԱԴՑ-ի աշխատակիցները ձերբակալել են ջուջյուցու աշխարհի չեմպիոն Սեյդ Ումար Իմագոգևին։ Կարաբուլկայում վնասազերծված Դայշի բջիջներին օգնելու կասկածանքով հաղորդում է Իզվեստիան։ ՌԴՊ դումայի նախագահ Վյաչեսլավ Վոլոդինը լիագումար նիստում առաջարկել է ստեղծել միջխմբակցային աշխատանքային խումբ մահապատժի հնարավորությունը և միգրացիոն քաղաքականությունն ուսումնասիրելու համար։ Այս մասին տեղեկացրել է Արգումենտի ֆակտի պարբերականը։ Crocus City Hall-ի ահաբեկչության ժամանակ զոհվել է Ռուսաստանի ԱԳՆ աշխատակցուհի Տատյանա Ռեպինան, այս մասին հայտարարել է ՌԴ ԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Թուրքիայի ոստիկանությունը 147 մարդու է ձերբակալել Իսլամական պետության հետ կապեր ունենալու կասկածանքով, հայտել է երկրի ներքին գործերի նախարար Ալի Երլիքյան։ Ռուսաստանի Դաշնության կառավարության նախարար ֆրանսիական համալսարանի շենքը տարանվել է Բուհի շենքի մերձակայքում, բայց դրա տարածքի սահմաններից դուրս անհայտ օբյեկտի հայտնաբերման պատճառով, այդ մասին Ռիանովստի գործակալության հայտնել են համալսարանի մամուլի ծառայությունից։ Լոնդոնի բարձր դատարանը վճիռ է կայացրել հոգուտ Վիկիլիքսի հիմնադիր Ջուլիան Ասանժի, նա հնարավորություն կունենա շարունակել ԱՄՆ-ի արտանձնման որոշումը վիճարկել բրիտանական դատարանում։